ինչ որ արարչության մեջ կա, օգտակար է մեզ։ Եթե մենք սրտով հոգով չենք կապվում նրան, այլ Աստծուն ենք կապվում, արարածների փոխարեն արարչին ենք ճանաչում, բայց երբ որ մենք արարչին մոռանում ենք ու գայթակղվում ենք արարածներով, չափնացնում ենք եւ մոռանում ենք, որ այս բոլոր արարիչն է ստեղծել, տվել է մեզ, այդ ժամանակ մենք գայթակղվեցինք։ Դրա պատճառով է Քրիստոս ասում. գայթակղություններ կգան, բայց վայ գայթակղեցնողներին։ Եվ հետո գիտես, մենք այդ գայթակղության հոգին շղարշը տարածվում է, վարակիչը, ահա որ։ Չգիտեմ, հիմիկվա հարսանիքները մի ահա որ գայթակղություն է։ Մեր երեխեքը այնքան ծախսեր անում անիմաստ բաների վրա, եւ հետագայում ամբողջ կյանք ընկնում են պարտքերի տակ, որ այդ հարսանիքի ծախսերը փակեն։ Եվ ինչի համար, չգիտես ինչի համար։ Նորաստեղծ ընտանիք ավելի լավ չի խիստ համեց հարսանիքանի, հետո իր այդ ամբողջ իր նորաստեղծ ընտանիքի համար ծախսի։ Եվ այսպես բազմաթիվ բաներ, անիմաստ բաների վրա մենք ծախսեր ենք անում, դառնում ենք գերի։ Նյութի գերի ենք դառնում, իրական ոչ թե նյութն է մեզ ծառայում, այլ մենք ենք նյութին ծառայում, եւ դա դառնում է գայթակղություն։ Ուրեմն զգույշ լինենք, հանենք մեր միջից այդ ավելորդ, կեղծ շեղումները, խեղաթյուրումները եւ խաղաղ հանգիստ կապրենք, կունենանք Աստծուց տրված ամեն ինչ, բայց չենք կապվի դրան։ Պողոս Արաքյալն ասում է. ունեցեք որպես թե ունացած չեք, ճաշակեք որպես թե վայելած չեք, որտեղ ինչ որ կա ժամանակավոր այստեղ, անցնելու է, գնալու է, վերանալու է։ Մեր հայրենիքը երկնքում է, մենք այստեղ ժամանակավոր ենք ապրում։ Ժամանակավոր աքսորավայրում ենք գտնվում։ Երկիրը մարդու բնակության վայրը չէ։ Դրախտից վտարվեց երկիր որպես պատիժ, երկիրը փուշ ու թատասկ քեզ բուսցնի։ Մեր հայրենիքը երկնքում է, եթե մենք ուզում ենք վերադառնալ մեր երկնքի արքայությունում, ապա այստեղ մենք պետք է ապրենք որպես թե ապրած չենք։ Ճաշակենք որպես թե վայելած չենք, որտեղ ինչ որ կա այստեղ անցնելու է։ Ամեն